Հիշեք, քաղցկեղը դատավճիր չէ, հետազոտվեք, տարին մեկ անգամ, կանխարգելեք կրծքագեղձի քաղցկեղը. Այո, ընկերուն է գետ չէ։ Այդ տվեք ինձ։ Բարև ձեզ։ Հոկտեմբեր ամիսը ամեն տարի ամբողջ աշխարհում կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիսն է։ Առողջապահության նախարարությունը սկսել է այս քայլարշավը կանանց իրազեկելու համար։ Հետազոտվեք, սիրելի կանայք, դուք կարող եք կանխարգել կրծքագեղձի քաղցկեղը։ Hajo was so nice to you.